Ալիևը ամեն ինչին հասնելու է, մենք սահմանադրությունն էլ կփոխենք, եթե սա մնաց մեր երկրի ղեկավարը։ Մենք ադրբեջանցիներին էլ կընդունենք 350,000, որ կա, մեր գերիները այնտեղ կդատվեն եւ կնստեն, եթե մի ուրիշ երկիր չմիջամտի, որ իրենց բաց թողեն։ Ավելին ասեմ, եւ վերջում մենք էլ կճանաչենք Արևմտյան Ադրբեջանը, իսկ հետո կասենք, որ Երևանն էլ կոչվում է Երևան, եթե սրանք մնացին իշխանության։ Ժորժ ջան, արթնացեք, արթնացեք, օրինակ վերցրեք հարևան երկրներից, Վրաստանից, Իրանից, թե ժողովուրդը ոնց է պայքարում, օրինակ վերցրեք, մի թողեք այս թափթփուկներին, մեր ճակատագիրը որոշեն, արդեն մեր թոռների տեղը ստորագրել են, թե ով ում է պատկանում, ինչը ումն է պատկանում։ Նորից եմ ասում, սրանք ով են ու թող ցույց տան այդ օրենքը։ Թող ցույց տան այդ հիմնավորված գիտական աշխատանքը, որի հիման վրա իրենք այդ փաստաթուղթը ստորագրել են։ Թող ցույց տա այդ որոշումը, որի հիման վրա արտգործնախարարը դա ստորագրել է։ Թող ցույց տան, թող հրապարակեն որոշումը, ով ա որոշել, որ արտգործնախարարը պետք է գնա դա ստորագրի, արտգործնախարարը տենց իրավասություններ չունի։